Այսօր Սերժ Սարգսյանը երկօրյա պաշտոնական այցով մեկնում է Վրաստան։ Այս կապակցությամբ Վրաստանի հայ համայնք հասարակական կազմակերպությունը բաց նամակ է ուղարկել երկու նախագահներին, որում խնդրում է, որպեսզի նրանք իրենց հանդիպումների ընթացքում քննարկեն նաև Վրաստանում մոտ 240 հազարանոց հայ համայնքի խնդիրները, մասնավորապես մայրենի լեզվով կրթության անմաչելիությունը, հայկական դասարանների փակումը և վրացիների կողմից հայատյացությունը։ Նամակում նաև կոչ է արվում վրաց իշխանություններին ճանաչել հայոց ցեղասպանությունը, ինչը մինչ օրս Վրաստանը չի արել։ Այժմ Երևանում 0-ից 7 աստիճան է, իսկ դուք ցանցացեք եղնեք տեսանը ամբողջ Հայաստանում։ Ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունում այսօր գործում է ուղիղ կապ, որի ընթացքում քաղաքացիներին հուզող հարցերին պատասխանում են ոստիկանության ծառայությունների պատասխանատուները։ Այսօր հարցերին պատասխանելու է ոստիկանության շտաբի պետի տեղակալ, տեսչական վարչության պետ Միշա Սարդարյանը։ Միշա Սարդարյանին կարելի է հարցեր ուղղել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունների, ինչպես նաև հակահասարակական արարքի մասին հաղորդում չընդունելու վերաբերյալ։ Հարցերը կարելի է ուղղել ժամը 14:30-ից մինչև 17:30 59:60-54 հեռախոսահամարով։ Եկեք տեսնենք, թե ինչ են գրում այսօր թերթերը։ Ողջույն լիլիթ։ Ողջույն Գայանը։ Թերթերը այսօր առավել ակտիվ են մեր ներքաղաքական կյանքի տեսանկյունից, փորձել են քննարկել ՀԱԿ-ի վերջին հանրահավաքը, մեր ազգային ժողովի նախագահի հարցը և կուզեի սկսել հենց դրանից։ Հանրապետական կուսակցության մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովը տեղեկացրել է, որ այս շաբաթ տեղի ունենալու կուսակցության գործադիր մարմնի հերթական նիստը և թերթերը վկայակոչելով Հովհաննես Գրիգորյանին, պատգամավորներից հանրապետական կուսակցության, գրում են, որ անունը շրջանառվում են ազգային ժողովի նախագահի և փոխնախագահի, իհարկե նա կոնկրետ անուններ չի նշել, բայց թերթերը գրում են մասնավորապես առավոտը, ժամանակը և հայկական ժամանակը, որ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը զբաղեցնելու է հենց ինքը Էդուարդ Շարմազանովը, իսկ նախագահի պաշտոնը Սամվել Նիկոյանը, ինչպես նախկինում շրջանառվում էր նրա անունը։ Շարմազանովը նախագահի թե նախագահի փոխնախագահի պաշտոնում, այո։ Իսկ մյուս առավել գերակայող թեման, որին գրեթե բոլոր թերթերն անդրադարձել էին, ուրբաթ օրը ՀԱԿ-ի հանրահավաքի ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանի մեսիջներ կոչուղված բարգավաճ Հայաստանին համագործակցելու, և թերթերը փորձում են գուշակել այսպես, թե ինչպես կմեկնաբանի բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ինչպես կարձագանքի դրան, որովհետև կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը այստեղ չէ, Դուբայում իր ծննդյան օրն է նշում, ինչպես արդեն մամուլը տեղեկացրել էր մեզ, և օրինակ 168 ժամը գրում է, որ եթե այսպես շարունակվի, ապա հաջորդ հերթը համագործակցության ՕԵԿ-ին է ուղված դիմելու ՀԱԿ-ի, և նաև այս դեպքերը այսպեսի զարգացումը ցույց է տալիս, որ իրականում դա ոչ թե ՀԱԿ-ի որոշումն է, այլ Լևոն Տեր-Պետրոսյանի անձնական որոշումն է այդ համագործակցության մասին մեսիջը։ Ժողովուրդը գրում է, որ նրա ելույթը, Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթը և այդ մեսիջը ուղված համագործակցության արդեն շախմատային է, կարծես շախմատային անվանումն է ձեռք բերել։ Նաև բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորներից Վարդան Բոստանջյանն էր փորձել մեկնաբանել, նշելով, որ իր կուսակցությունն այն քաղաքական ուժը չէ, որը հեշտությամբ կփոխի իր գործընկերներին, կոալիցիոն, և իհարկե իրենց կուսակցության խորհրդի որոշումը և արձագանքը պաշտոնական ավելի ուշ կլինի, տեսնենք, թե իրականում ինչպես կընթանան դեպքերը այս ուղղությամբ։ Իսկ մյուս թեմաներից հայկական ժամանակում արտաքին քաղաքականության առնչվող հետաքրքիր ուշագրավ հայտարարություն կա, մասնավորապես Իսրայելի փոխարտ գործնախարար Դանի Այալոն հայտարարել էր, որ իր երկիրը, Կնեսեթը չի ճանաչելու հայոց ցեղասպանությունը, և հետաքրքիր է, որ նա պատճառաբանում է դա Իսրայելա-ադրբեջանական հարաբերությունների վատթարացմամբ, ոչ Իսրայելա-թուրքական, ինչը նախկինում առավել բնորոշ էր, և նույն հայկական ժամանակն ինքն էլ հենց այդպես մեկնաբանում է, որ եթե նախկինում Թուրքիայի
հետ էր պատճառաբանվում հարաբերությունների վատթարացման, պապա այժմ Ադրբեջանի։ Երեք նաև Հայաստանի ժամանել ԵԱՀԿ Մինսկի համանախագահները, հետաքրքիր վերտառություն խմբագրական ունի հրապարակը, համանախագահները կուգանու կերթան այդպես է վերնագրված, ինչ իմաստով, որ նշում է թերթը այնքան արդյունավետ են այդ հանդիպումները եւ այցելությունները դարձել, որ նույնիսկ լրագրողներն իրենք չեն նկատում, եւ հատկանշական է, որ հենց երեք նրանց այցելության օրը, ինչպես մեզ տեղեկացնում են ազգը, տեղի է ունեցել հրադադարի խախտում սահմանին հայ-ադրբեջանական 50 անգամ միայն այս գիշեր։ Այո, եւ այդ մասին տեղեկացրել է պաշտպանության նախարարի մամլոխոսնակ Դավիթ Կարապետյանը, հաստատել է այդ տեղեկությունը, եւ հետաքրքիր է, որ երեք տեղի էր ունենում նաեւ Երևանում ԱՊՀ միջկրոնական խորհրդի վարչության նիստը, եւ Հայաստանը ժամանել նաեւ Կովկասի մահմեդականների վարչության ղեկավար Ալաշչուքյուր Փաշազադեն, բայց ինչպես գրում է մեր մամուլը, նույնիսկ այդ փաստը չի կարողացել զսպել վերջին օրերի հայ-ադրբեջանական սահմանային լարվածությունը։ Ըստ էության սրանք էին առավել շատ գրավ եւ գերակայող թեմաները, այո, գայանակալ, շնորհակալություն։